Բարևձեզ, Ֆակտոր TV-ի տաղավարում է Միքայել Հայրապետյանը, Հայաստանի Պահպանողական կուսակցության նախագահը, բարևձեզ, պարոն Հայրապետյան, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը փոքրինչ լույս փռեց T18-ի իրադարձությունների վրա, թե Ղարաբաղյան հարցով իր ժամանակաշրջանում եղած բանակցությունների նախ իշխանափոխություն։ Նա ասում է, որ դա հակաղարաբաղյան շարժում էր եւ որ ինքը իշխանությունը փոխանցում է ոչ թե այս մարդկանց, այլ Կարեն Կարապետյանին։ Ինչ է կարծում, այստեղ կար մեղադրանք ուղղված Կարեն Կարապետյանին Սերժ Սարգսյանի կողմից։ Ճիշտ ասած, դա բացարձակապես չի հետաքրքրում, ինչ գործ ունենք իրենց մատի եւ մատանու արանքում։ Շատ ավելի լուրջ է, թե ինչ պլան է իրականացվում։ Հիմա Հայաստանի դեմ տարվող հիբրիդային պատերազմի մի փոքրիկ հատված է նաեւ ըստ տարածաշրջանների հակասություններ ստեղծելը։ Մենք տեսնում ենք, որ ատելության լուրջ մթնոլորտ կա այսօր, փոխադարձ ատելության լուրջ մթնոլորտ կա, անվստահության մթնոլորտ կա Հայաստանում։ Հիմա ցավալի է, որ երրորդ նախագահը փորձեց Ղարաբաղցի, հայաստանցի դարձյալ այդ բաժանումը կատարել, ըստ էության ջուր լցնելով դրսի այն ուժերի ջրաղացին, ովքեր որ կկամենային տեսնել քաոտիկ վիճակ Հայաստանում, իսկ որ դրսի ուժերին մասնավորապես Ռուսաստանին եւ Թուրքիային անհրաժեշտ է այդ քաոսային վիճակը, որպեսզի կարողանան իրենց պլանը, երկրորդ մասը պլանի հասցնել ավարտին, քաոսային վիճակ է միայն նրանց։ Ամբողջական Ղարաբաղին տիրանալը նկատի ունեք երկրորդ մասը։ Խնդիրը ամբողջական Ղարաբաղին տիրանալը չէ, նույնիսկ Զանգեզուրի շուրջ դժվարություններ ստեղծելը չէ։ Խնդիրը այն է, որ 30, 40, 50 տարի դեռևս շարունակվում է սառը պատերազմը։ Սառը պատերազմը սինուսոիդով, մարելով եւ բարձրանալով։ Ռուսաստան, նախկինում սովետական միություն եւ արևմուտք պատերազմը չի ավարտվել։ Եթե մենք ուշադիր նայում ենք, կորցրեցին 80-ականներին Արևելյան Եվրոպան, սովետական միությունը, ռուսական իմպերիան կորցրեց Արևելյան Եվրոպան, ապա մերձ Բալտիկան, աստիճանաբար եկան հասան Վրաստանին, Ուկրաինային, դրանք եւս կորցրեցին, պատերազմը դեռևս շարունակվում է եւ մի անգամ ռուսները փորձել էին Կովկասը, որպեսի արևմուտքին թույլ չտան, որպեսի մտնի Կովկաս, փորձել էին դա թուրքերի հետ շատ արագ կազմակերպել եւ արևմուտքին իրոք Ռուսաստանին եւ Թուրքիային հաջողվեց այդ ժամանակ արևմուտքին հեռու պահել Կովկասից։ Նրանք կիսեցին, խորհրդայնացրեցին եւ Ադրբեջանը, այնուհետեւ Հայաստանը, այնուհետեւ Վրաստանը եւ այլևս արևմուտքը, անգլիական ներկայացությունը, որ այստեղ էր, Հայաստանը, որ ըստ էության ֆրանսիական պրոտեկտորատ էր, Հայաստանը եւ նաեւ Վրաստանը, որ գերմանական բարեհաճություն էր վայելում, դուրս մղվեցին եվրոպական բարեհաճության տակից եւ ամբողջը Ռուսաստանն ու Թուրքիան իրար հետ պայմանավորվածությամբ կիսեցին։ Հիմա այս 2018-ի հեղափոխությանը կամ իշխանափոխությանը տարբեր մարդիկ տարբեր կերպ են անվանում հակաղարաբաղյան անունը տալով։ Ինչ նպատակ է հետապնդում Սերժ Սարգսյանը։ Նրանք, ովքեր որ հակաղարաբաղյան են անվանում կամ հակահայաստանյան են, հակաիջևանյան են համարում, հակազանգեզուրյան, որևէ հակա տարածաշրջաններով իրար դեմ հանելը, ես դա եւ ցանկացած բանական մարդ ըստ իս պիտի համարի, որ կատարում են դրսի պատվերը, որպեսզի քաոս ստեղծվի։ Մենք դա տեսել ենք։ Բացառված է, որ 21 թվականին, տեսեք, այսօր շատ խոսում են Մոսկվայի պայմանագրի մասին, բացառված է, որ այդ պայմանագիրը առանց հայկական որևէ կողմի, լինի դաշնակցական կամ բոլշևիկյան կողմի, բայց հայկական կողմի կնքվեր, եթե Հայաստանում օրինական իշխանություն լիներ, օրինական իշխանությունը դաշնակները օրինականորեն հանձնել էին բոլշևիկներին, բայց հետո ապստամբություն արեցին փետրվարի 20-ին եւ ռուսները ուղղակի չլսեցին հայկական որևէ կողմի, դաշնակներին ասացին դուք իշխանությունը տվել եք, բոլշևիկներն էլ ասացին Երևանում դաշնակներն են, դուք մասնակցելու իրավունք չունեք եւ խուլիգանավարի ուղղակի Մոսկվայում կնքեցին այդ միջազգային բոլոր օրենքներին հակասող պայմանագիրը, իրենք էլ զգալով, որ դա կեղտոտ պայմանագիր է, դա չճանաչվելիք պայմանագիր է աշխարհի կողմից, Կարսում ատրճանակի փողերի տակ ստորագրել տվեցին նաև մյուս հանրապետություններին, Ռուսաստանը որպես երաշխավոր կանգնելով։ Ըստ էության Կարսի պայմանագիրը Մոսկվայի պայմանագիրն է, մի քիչ ավելի լեգիտիմացված, թեև դա եւս
խայտառակ մի բան է եւ ապօրինի մի բան, որը ցանկացած պահի միջազգային դատարանում մենք կարող ենք վիճարկել։ Հիմա այդ նույն քաոսն են ուզում անել, ինչ որ Փետրվարյան ապստամբության միջոցով արեցին բոլշևիկները 20 թվականին։ Դուք այս հայտարարության տակ ներքին զարգացումներին զարգ տալու նպատակ եք տեսնում, այսինքն գիտենք, որ 16 ուժեր կան հրապարակում, Վազգեն Մանուկյանը ապստամբությունից է խոսում եւ այլն, այդ հռետորաբանությանը շատ լավ ծանոթ ենք, հա, ինչ կարող եք ասել։ Կարող եմ ասել, որ դարձյալ այո, եւ իշխանությունը ցավոք սրտի առաջին իշխանությունից հնչեց այդ անզիջում զորբայությունը, թե սպասում եմ գաք, որ վրեժ լուծեք, հա, եւ մյուս կողմից էլ Վազգեն Մանուկյան եւ մնացյալը այդ 16, չգիտեմ քանիսն են, գուցե 17, եւ նրանք նույն ձևով ապստամբություն, այսինքն ընդհանրապես ներազգային բախման տանելու խնդիր են հետապնդում, իսկ այդ բախումը ձեռ կարող է տալ բացառապես Ռուսաստանին եւ Թուրքիային, ոչ Հայաստանին եւ անպայմանորեն Հայաստանի հաշվին։ Հայաստանի ներքաղաքական այդ տիրույթը, այսինքն քաղաքական ուժերը այդքանը չեն հասկանում։ Իհարկե հասկանում են, Համենայն դեպս հասկացողներ կան, վստահ եմ Վազգեն Մանուկյանը, որ հաստատ հասկանում է, Նիկոլ Փաշինյանի համար երաշխավորել չեմ կարող եւ 17-ի մյուս։ Իսկ ինչու զարգ տալ այդպիսի հռետորաբանության այդ բaragայում։ Որովհետեւ չգիտես, արժե համակարգի խնդիր է, որովհետեւ չգիտես ինչու այդպես արժեքային սանդղակի մեջ իշխանության տիրանալը շատ ավելի բարձր է, քան հայրենիքի անժամանակությունը։ Պարոն Հարապետյան, հիմա վերադառնանք Սերժ Սարգսյանի այս հարցազրույցին, այնտեղ մի տարբեր բացահայտումներ կային։ Օրինակ, ձեզ համար անակնկալ էր, որ Սերժ Սարգսյանը կոշտ վերաբերմունք ունի այսպես չակերտավոր ոչ մի թիսողականների նկատմամբ եւ մեղադրում է ոչ մի թիսողականներին, ասում է, որ ինքը երբեք այդպեսին չի եղել, խնդրի լուծումը տեսել է փողզիջումներով եւ նույնիսկ հիշեցին, որ Աղդամը իմ հայրենիքը չէ, իր այդ արտահայտության համար ինքը այսպես հետապնդվեց, քննադատվեց, երբ ասում է առավելապաշտությունը մեզ կործանելու էական ջուալուր չեն լինում, ասում է այնպես չանեք մի օր հավաքվեք Երևանում Ստեփանակերտ երկեք, սա Սերժ Սարգսյանի խոսքերն են։ Դուք անակնկալի եկաք այդ ոչ մի թիզ, հակա ոչ մի թիսողական երրորդ նախագահի կերպարից։ Ոչ բացարձակապես, որովհետև ես ինքս էլ հիշում եի Աղդամի մասին իր ասածը, ավելին ես հիշում եի, որ մինչև նախագահի տեխնացու դառնալը Ամերիկայի արտգործնախարարի, հա, պետքարտուղարի հետ հրապարակավ խոսելիս, մարդն ասաց, ես համաձայն եմ, ես ուզում եմ Արցախի հարցի լուծումը միջազգային օրենքի սահմաններում, իսկ միջազգային օրենքները բացարձակապես մեզ թույլ չէին տալիս լղիմի տարածքից դուրս, բացի հումանիտար միջանցքի մասին, որը վիճարկելի կարող էր լինել, մնացած, այսինքն Սերժ Սարգսյանը երևի թե եզակի տեղերից է, որ քաղաքական լուրջ հայտարարություն արեց։ Հիմա եկեք երկու դրվագ հասկանանք։ Այդ պարագայում ինչով եք բացատրում 98 թվականի այդ ազգային անվտանգության խորհրդի նիստում, որի այդ սահագրությունը շատ լավ հայտնի է, հա, ըստ երևույթին Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը որոշում էր 97-ի աշնան արված առաջարկին հավանություն տալ չտալու հարցը Ղարաբաղի հարցով։ Ինչու Սերժ Սարգսյանը, եթե այդպես դատապարտում էր ոչ մի թիսողական կեցվածքը, ձեր տեսակետը, հա, չպաշտպանեց առաջին նախագահ Տեր-Պետրոսյանի այդ դիրքորոշումը գնալ եւ ընդունել այդ առաջարկը, ինչ է կարծում։ Քաղաքական անձի կերպարից է երևի գալիս։ Կարծում եմ, որ ինքը կանգնեց նժարի ծանր կողմում, իսկ նժարի ծանր կողմը երկրի զինված ուժերի ղեկավարն էր Վազգեն Սարգսյանը, երկրի վարչապետն էր, նաեւ Արցախի ռազմաքաղաքական, այո, Սամվել Բաբայանը, նրանք 4-ով են եղել Լևոն Տեր-Պետրոսյանի մոտ։ Եվ բնականաբար Սերժ Սարգսյանը մշտապես կանցել է նա ադրբեջանական կոմսոմոլի ԿԳԲ-ի շկոլան անցել է, բնականաբար քաղաքական հաշվարկը պիտի տաներ նժարի ծանր կողմի վրա, բայց այդտեղ մինչև վերջ չմեղադրենք իրենց, որովհետև իրենց էլ կարելի է հասկանալ այդ 4-ին ովքեր պնդում էին, ասում են գուցե եւ աշխարհում բան փոխվի, իրոք աշխարհում բան փոխվում է, այդ գիծը կարող էր եւ Էրիթրեա, Արևելյան Թիմոր, այո, նաև Եվրոպայի ներսում, նաև եղավ մենք տեսանք Կոսովոյի հանգամանքը, այո, աշխարհում բան փոխվում է, եթե մենք ավելի խոհեմ լինենք, նույն Սերժ Սարգսյանը
Նրան նախորդած պարոն Քոչարյանը, ել չեմ ասում, որ հիմա Նիկոլ Փաշինյանը, եթե մի քիչ ավելի խոհեմ եղած լինեին, չի բացառվում, որ կկարողանայինք մենք շահեկան դուրս գալ։ Իսկ շահեկանությունը բացարձակապես թզերով կամ կիլոմետրերով չի հաշվվում։ Այլ օրինակ միջազգային սուբյեկտ դառնալու հանգամանքը մենք կարող էինք դա լուծել։ Պարոն Հայրապետյան, իսկապես կարծում եք կարող էինք, այսինքն հաշվարկները, պարզ թվաբանական հաշվարկները ինչ են ցույց տալիս շրջափակման մեջ գտնվող Հայաստանը, ինչպես կարող էր դադարեցնել, կասեցնել արտագաղթը, ինչպես կարող էր զարգանալ, Ռոբերտ Քոչարյանն ասում էր, կարող ենք թռիչքաձև, զարգացում ունենալ, հակադրում էր դրան իր տեսակետը Լևոն Տեր-Պետրոսյանն ասելով, մինչև չլուծենք այս հարցը չենք զարգանալու։ Ինչ հնարավորություններ կային, արդյոք դա այսպես միֆ չէ, որ մենք կարող ենք զարգանալ, պահել Ղարաբաղը այս 30 տարիների ընթացքում, բայց չենք օգտագործել։ Առաջին տպավորությամբ այո, դա միֆական մեծ տարր ունի իր մեջ, մեծ բաղադրիչ ունի, բայց մեծ հաշվով ոչ, դա միֆ չէ, որովհետև աշխարհը հիմա ցանցային է դարձել եւ դառնում է ել ավելի մեծ արագություններով, այս COVID-19-ը դրան ել ավելի կնպաստի, այո հնարավոր է, եթե մենք կարողանայինք հաշվարկել։ Տեսեք, սովետական Հայաստանի փորձը կարող ենք վերցնել, սովետական Հայաստանից որքան էլ սփյուռքից ներգաղթ եղել է, գրեթե միշտ միևնույն է արտագաղթը եղել է Հայաստանից։ Դրան դուք կարող եք եւ սովետական շրջանի վիճակագրությունից տվյալները կարդալ եւ կարող եք ժամանակակիցների հուշերը կարդալ, միշտ արտագաղթ եղել է։ Վիկտոր Համբարձումյանն օրինակ մոդել առաջարկեց եւ այդ մոդելը լավ կիրառվեց։ Հայաստանը կենսատարածք այնքան չունի, նույնիսկ adekvat չէ իր հարևաններին, Վրաստանին եւ Ադրբեջանին, որպեսզի կարողանար աշխատուժ ասվածը օգտագործել ճիշտ այնպես, ինչպես որ ընդունված կանոնն է, ինքը ընդհանուր կանոնից դուրս այլ հարթության մեջ կանոն ասած հայերը բավականին ընդունակ ժողովուրդ են, եկեք այստեղ գիտահետազոտական կենտրոններ կառուցենք։ Այսինքն դուք համաձայն չեք այն տեսակետի հետ, որ տարեց տարի 98 թվականից հետո ամեն տարի մենք կորցրել ենք ռեսուրսներ եւ հերվածել ենք Ղարաբաղի հարցով առավել բարենպաստ լուծում ստանալու։ Ոչ իհարկե համամիտ եմ, այո, մենք հեռացել ենք, որովհետեւ որդեգրել ենք մի գիծ, բայց ոչ այդ գծին համապատասխան միջոցները, մեթոդներ։ Չենք սպասարկել այդ գիծը։ Այո, չենք սպասարկել այդ գիծը, որովհետև փորձել են ոչ ստանդարտ բան ասել, բայց ստանդարտ միջոցներով սպասարկել ասվածը։ Այդպես չի լինում։ 12 համարի բոլտը 14 համարին չի բռնի, էլի ուղղակի չի բռնի։ Շատ լավ։ Հիմա գալով դուք ասացիք, որ չեք զարմանում, հա, Սերժ Սարգսյանի այդ հակա ոչ մի թիսողական ձևակերպումներից, բայց այստեղ մեկ հարց է առաջ գալիս, պարոն Հայրապետյան, նաև Հայաստանի ներքաղաքական որպես կուսակցական գործիչ զարգացումներ լավ ծանոթ։ 18-ից հետո, տեսեք, նույն հանրապետական շրջանակները, նույն Սերժ Սարգսյանի կողմնակիցները հեռուստաընկերություններով, տարբեր միջոցներով այս իշխանությանը սկսեցին քննադատել հենց հաջորդ օրվանից, հա, Փաշինյանի ընտրվելու Ղարաբաղը հանձնելու մեջ, տարածքները հանձնելու մեջ։ Այստեղ հակասություն չի առաջանում, եթե Սերժ Սարգսյանը այսպես հակա ոչ մի թիսողական ձևակերպումների կողմնակից էր, ինչու են նրա թիմակիցները Փաշինյանին այդպիսի բաներ մեջ մեղադրում եւ չեք կարծում, որ նաեւ այդ քննադատությունները Փաշինյանին տարան ավելի սուր, այսպես արմատական դիրքորոշումների Ղարաբաղի հարցով։ Նախ եթե լուրջ քաղաքական գործիչ էր պարոն Փաշինյանը, նրան որևէ բան չպիտի տաներ սրացումների, ինքը պիտի հանդարտ, կենտրոնացված, հա, ինքը գնար իր ճանապարհով։ Եթե հունից կարողացել են հանել, ուրեմն բրավո այդ սատանաներին, ովքեր կարողացել են երկրի ղեկավարին հունից հանել եւ մղել վատ ելքերով գործընթացի։ Ձեր զգացողությունը ինչպիսին է։ Իմ զգացողությունը, այո, նրանք գիտեին եւ կարծում եմ պարոն Փաշինյանը գիտեր ինչ է կատարվելու։ Բոլորն էլ գիտեին։ Ուղղակի բոլորը անառականոցի կույսի կերպարանք են ընդունել։ Եվ այսօրվա իշխանությունները եւ հրեշտակի փետուրներով փորձում են զարդարվել նախկին իշխանությունները։ Բոլորը միասին նախապատրաստել էին մեր այսօրվա ողբերգությունը, եւ այսօրվանը, եւ նախկինները։ Այսինքն մենք երբեք խաղաղ լուծման տարբերակ չենք փնտրել, նկատի ունեմ 98-ից հետո Հայաստան բոլոր իշխանությունները։ 98-ից հետո ոչ,
ցավոք սրտի չենք փնտրել, որովհետև տրամաբանությունը, քանի որ մտել էին ստանդարտի մեջ, տրամաբանությունը տանելու էր պատերազմի։ Դա բնական է, որ տանելու էր պատերազմի, ոչ ստանդարտ միջոցներ։ Այդ Տեր-Պետրոսյանը ճիշտ ժամանակին էր առաջարկում խաղաղություն թե պատերազմը գրելով եւ մի հրաշալի ասուլիս էր տվել իր վերջին ասուլիսը։ Այդտեղ ինքը ասում էր, ինչպես կարող է լինել։ Այն ժամանակ, երբ որ Ադրբեջանը դեռ նոկաուտի մեջ էր, եւ դեռ մենք հաղթանակած ենք, երբ դեռ նրանք ոտքի չէին կանգնել, եւ դեռ նավթի գներն այսքան չէին բարձրացել, մենք կարող էինք մեզ համար բավականին շահեկան տարբերակ ունենալ։ Իդեպ բացենք, ես այն ժամանակ մամուլում աշխատում էի թերթերը խմբագրում, բացենք հենց նույն դաշնակցական թերթերը 93-94 թվականների, հա, մինչև փակվել է, հա, Տեր-Պետրոսյանի կողմից։ Բացենք ցանկացած թերթ այդ ժամանակվա, երբ մերոնք ինչ-որ տարածք էին ազատագրում, միշտ գրվում էր, այո, ինչքան շատ ազատագրենք, այնքան բանակցությունների համար շահեկան վիճակում, բանակցությունների ժամանակ շահեկան վիճակում կգտնվենք։ Այսինքն մտքի մեջ կար, որ մենք կարող ենք տալ եւ փոխել դրա դիմաց ամենակարևորը Արցախի ինքնորոշման իրավունքը։ Այո։ Բայց հետո հանկարծ չգիտես ինչի կենացները թանկացան, իրենց ձայնն իրենց գլուխն ընկավ եւ ասացին ոչ մի թիզ։ Այստեղ կարծեք թե Սերժ Սարգսյանը ճիշտ է, այստեղ մի փոքր տարբերություն կա։ Դաշնակցության եւ Սերժ Սարգսյանի դիրքորոշումների միջև։ Նայեցեք, պարոն Հայրապետյան, այս հարցին պատասխանելուց առաջ նաև այս հետեւյալ հարցը հնչեց։ Սերժ Սարգսյանի իշխանությունում դաշնակցությունը տեղ է ունեցել կոալիցիաներով տարբեր ձևաչափերով եւ վերջերս էլ նրանք ասում են, որ իրենք չեն ընդունի, հա, Լավրովի պլանը եւ այսպես ոչ մի թիցողականության լավագույն դասական քաղաքական ուժը համարվում է դաշնակցությունը, հա։ Ինչպես է համատեղում դաշնակցություն ձեր ընկալմամբ, հա, Սերժ Սարգսյանի իշխանությունում գտնվելը, այն Սերժ Սարգսյանի, որը հակա ոչ մի թիցողական էր, պատրաստում էր 5+2 բանաձև իրականացնել, ինչպես կարելի էր նման։ Ինձ դուք շատ ավելի լուրջ խնդիր եք քննարկում, քան ես լսեցի վերջին երկու նախագահների խոսքում։ Նրանք օրվա իշխանության խնդիր են քննարկում։ Եվ նաև վարչապետի այսօրվա, հա, այդ դիրեկտներ իշխանության խնդիր են փորձում լուծել։ Դուք ավելի հիմնարար բանի վրա։ Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականի տեքստը հիշում եք, որ ասում է, սա վերաբերում է պետականության հիմնադրույթներին։ Սա շատ ավելի այսպիսի խոսույթ այսօր Հայաստանում չկա։ Այսօր միմյանց հայոել, միմյանց անիծել, միմյանց արյան ծարավի վիճակ է այսօր Հայաստանում։ Սա պետք է լիցքաթափել։ Եթե չլիցքաթափենք, դուք դաշնակցությանն եք ասում, չէ՞ որ ոչ մի թիզական են, նախ իրենք ոչ մի թիզական չեն, իրենք եթե հանձնում են, կներեք արտահայտությունից բիրիկով են հանձնում։ Դեկտեմբերի 2-ի Ալեքսանդրապոլի պայմանագիրը ես չեմ կնքել, դուք չեք կնքել։ Դա 100 տարի առաջ էր, ասեն դաշնակցականները։ Այո, Շահումյանի շրջանը մի քանի տարի առաջվա, Արցախի Շահումյանի շրջանը, որը ամբողջությամբ այս ընթացքում էլ գտնվեց Ադրբեջանի ամբողջությամբ հայաբնակ էր, դաշնակցական ղեկավարություններ այնտեղ ինչու անձնեցին։ Այսինքն օբյեկտիվ բաներ կան, որ չեն կարող տակից դուրս գալ։ Կալցո օպերացիան ռուսական կայսրության դեմ ինչու դուրս չեկան։ Ռուսները Գետաշենում կալցո օպերացիա արեցին, դե թող դուրս գային։ Նա թթու խոսք լսել եք դաշնակների բերանից ռուսների հասցեին։ Թե չգիտեն ովքեր են արել կալցո։ Չգիտեն թե Թաթուլ Կրպեյանին իմ պատանեկության ընկերոջն ով սպանեց։ Գիտեն, բայց ոչ մի ծպտուն չեն հանում, ճիշտ է։ Հենց հիմա է վեճը նրա շուրջ է, քաղաքական խոսույթը այն մասին է, թե ով ավելի լավ կիրականացնի ռուս-թուրքական պրոյեկտը Հայաստանում, որպեսզի խափանեն արևմուտքի մուտքը դեպի այս տարածաշրջան։ Փառք Աստծո, այստեղ գոնե մի փոքրիկ ֆորպոստ ոտատեղ արևմուտքն ունի իդեմս Վրաստանի։ Այնպես որ սրանք բոլորը, եթե շատ կոպիտ չասեմ ռուսական KGB-ի ագենտներ են, ասեմ որ ռուսական շահեր են սպասարկում եւ իշխանությունը եւ հրապարակային ընդդիմությունը։ Դրանով եք, ահա, պարոն Հայրապետյան, դրանով եք բացատրում նաեւ այն, որ Հայաստանի քաղաքական ուժերը, երևի թե բացառություն չկա, որևէ կոշտ դիմադրության չարժանացրին Պուտինի Ղարաբաղ Ադրբեջանի տարածքը այդ երկու անգամ հնչեցրած արտահայտությունը։ Շատ ներողություն, մի փոքր երևի տեղեկացված չեք։ Ահա 7 կուսակցություններ, այդ թվում նաև պահպանողական կուսակցությունը, հանդես եկավ դեկտեմբերի վերջին հայտարարությամբ,
Պուտինի խոսքերն առնելով ճակերտների մեջ որպես ուրիշի ուղակի խոսք առանց որևէ բառ փոխելու, որն ասաց, որ Ղարաբաղյան հակամարտություն հասկացությունը վերացված է, չէ՞։ Մենք ասացինք չենք ընդունում ենք բացառապես Մինսկի խմբի գործունեությունը տարածաշրջանում։ Իսկ դրանք կարծեք թե երկրորդական, եթե կարող եք ինձ կամ մյուսներին երկրորդական համարել, որովհետև ռուսական տիրույթում, ռուսական KGB-ի կողմից վերահսկվող Հայաստանում երրորդ հանրապետությունում բնականաբար ինձ նմանները լուսանցքային պիտի լինեն, բայց գոնե այնտեղ Պարույր Հայրիկյանը կարգոն է։ Նկատի ունի այն ուժերը, որոնք այսօր նաև ԵԽԽՎ-ում օրինակ պաշտպան Ռուսաստանի դիրքերը, Պուտինի դիրքերը, Նավալնիից են պաշտպանում եւ այլն, 16 կուսակցությունները, որ այսօր միութենական պետություն ստեղծելու գաղափարն են Հայաստանում առաջ քաշում, որևէ կերպ չարձագանքեցին, ձեզ նկատի չունեի բնականաբար։ Այսպիսի հայտարարությունը դա ինչ է նշանակում։ Նշանակում է, որ դրանց ագենտներ են, ասում են մենք ավելի լավ կանենք ձեր հրամանները, քան Նիկոլը կանի։ Նիկոլը ստորագրել է, տեսեք Վազգեն Մանուկյանն ինքն ասաց, չէ՞, այնտեղ նրբություններ կան, մենք այդ նրբությունները հոգուտ մեզ, բայց որ ընդհանրապես այդ հայտարարությունը, երրակողմ հայտարարությունը, հա, Պուտինի, Նիկոլի ու Ալիևի հայտարարությունը ընդհանրապես մերժեն ճիշտ այնպես ինչպես մենք մերժեցինք եւ մեզանից հետո նույն հայտարարությունն արեց Եվրամիությունը, որ ընդունում են այդտեղից միայն հումանիտար կողմը, հա, ռազմական գործողությունների դադարեցում, զինվորների, գերիների, չգիտեմ, դիակների փոխանակում։ Մնացյալը մերժելի է, այո, մերժելի է, մենք մերժում ենք եւ ամեն ինչ անելու ենք, որպեսզի ռուսական պլանը այստեղ չիրականացվի, ռուս-թուրքական պլանն այստեղ չիրականացվի։ Երբ արևմուտքից Արցախի կարգավիճակի վերաբերյալ դատողություններ են հնչում նույն Ֆրանսիայի մակարդակով, չգիտեմ, Միացյալ Նահանգներից են ինչ-որ ձայներ հնչում եւ այլն։ Հայաստանում այսպիսի մի տեսակետ է կրկին այդ շրջանակներից գալիս, գիտեք, արևմուտքը Ռուսաստանի դեմ պատերազմ է սկսելու նաև Կովկասում, Ղարաբաղում եւ այդ պատճառով ռուսներին այստեղ դուրս մղելու նպատակով, հա, հիմա մեզ ուզում է սիրաշահել Ղարաբաղի կարգավիճակի մասին, բարձրաձայնելով իր կողմը քաշել եւ այլն։ Դուք այս տեսակետների հետ ինչպես եք վերաբերվում։ Մոտավորապես ճիշտ են ասում, գիտեք, ժամանակին ռուս-թուրքական լավ դաշինք կար, չճանաչված Քեմալի իշխանության եւ չճանաչված բոլշևիկյան Լենինի իշխանության միջև։ Հետո արևմուտքը սկսեց սիրաշահել Թուրքիային։ Թուրքիան թողեց իրեն զինած, իրեն հողեր պարգևած, իրեն պետականություն պարգևած Ռուսաստանին անցավ արևմուտքի կողմը։ Բնականաբար դաշնակիցներն ովքեր են, դաշնակիցները նրանք են, ում շահերը քո շահերի հետ համընկնում են։ Հիմա մեր շահերը ռուսական շահերի հետ համընկնում են, թե ոչ։ Թող արդարամիտ լինեն եւ ասեն։ Եթե մեր շահերը հանկարծ համընկնում են արևմուտքի հետ, բնականաբար ուրեմն մենք պետք է ողջունենք արևմուտքի այդ սիրաշահումները եւ ընդառաջ քայլեր անենք։ Մարդիկ էլ ինչ անեն։ Բայց ասում են չի կարելի մեր դաշնակցին նեղացնել։ Նրանք խաղաղապահներ ունեն Ղարաբաղում։ Ղարաբաղցիների անվտանգությունը ռուսների ձեռքին է։ Հիմա դուք արևմուտքի հետ գնում եք նման քայլերի, որ ինչ անեք։ Լավ, դասական արտահայտություններ, որ ինչ անեք է։ Նա Ղարաբաղը որն է 2240 կիլոմետրը, որը մնաց 5 անգամ ողորմելի, քան կար սեպտեմբերի 26-ին։ Դուք հենց պատկերացրեք, որ այդ 2200-ն էլ հանձնեինք, որովհետև դա չնչին մի տարածք է։ Չնչին մի տարածք։ Ռուսները կարողանալու էին Ադրբեջանի տարածքում Ադրբեջանից թույլտվություն ստանալ ռազմական ներկայություն ապահովելու համար։ Ոչ։ Ռուսներին պետք էր իրենց կայազորը տեղավորել այդտեղ, որպես եւ ունենալ այդտեղ իրենց կայազորին սպասարկող անձնակազմում, ոչ ավելին։ Եվ արեցին ռուսական պլանն իրականացվեց, ռուս-թուրքական պլանն իրականացվեց։ Իսկ խաղաղապահներն դրա համար են իրենց Արայիկ Հարությունյանը, ինչ որ 1/5 նախագահ մերժում է Պուտինի բառերով ասած միակ գերտերության Ամերիկայի Միացյալ Նահանգների երանախագահ կողմի, հա, ներկայացուցչին եւ Ֆրանսիայի կողմի։ Պատճառաբանելով որ ռուս համանախագահը չի։ Դու ով ես որ պատճառաբանես, իր կարգավիճակը թող ինքը պատճառաբանի ինքնով է։ 1/5 նախագահ է ինքը, գուցե նախագահ էլ չի։ Մուրատովի, չգիտեմ, վեցնոսն է, ինչն է, ով է ինքը։ Եթե այդպես են անում, այդ դեպքում ուրեմն բարի, թող ստեղծվի երկու հատ Հայաստան։ Թող Ղարաբաղում Ռուսա-Հայաստան ստեղծվի, շուտով կբերեն անձնագրերներ, կբաժանեն եւ Արայիկ Հարությունյանների մանկության բյուրեղյա երազանքը կիրականանա, կարող եք նկար անել ֆիլմում, հա, ինչպես էր Բենդերն ասում, կստանան ռուսական անձնագրեր եւ Ռուսաստանի քաղաքացի կդառնան։
Կրկնակի երրակի անգամ Ղարաբաղի բնակիչներ այսօր կան Կրասնոդարում, հա, Հյուսիսային Կովկասում եւ Նախակովկասում։ Երազանքն իրականացած այդ մարդկանց սրանցն էլ եք ուզում։ Այդ դեպքում մենք էլ կունենանք այստեղ արդեն նորմալ արևմտյան քաղաքակրթական արժեքներ դավանող իրական դեմոկրատիայի գնացող մի հայրենիք, մի Հայաստան ազատագրված ռուսական լծից, որը մշտապես մեր հաշվին կարողացել է լուծել տարածաշրջանում իր խնդիրները, Նախիջևանը տալով Թուրքիային, այո, Ադրբեջանին, Թուրքիային զիջելով անկախ Հայաստանի միջազգայինորեն ճանաչված Կարսի մարզը եւ Սուրմալուի գավառը, որ երբեք չէր պատկանել Թուրքիային։ Սուրմալուի գավառը երբեք, այո, դա իրանական հատված է եղել եւ անցել էր ռուսական կայսրությանը ժամանակին։ Այսինքն մեր հաշվին մշտապես խնդիրներ է լուծել։ Հիմա նորից մենք որպես մանրադրամ օգտագործվեցինք։ Պարոն Հայրապետյան, ուրիշ բան որ խնդիր չի, որ պետք չէ որ ռուսների հետ կոնֆրոնտացիայի գնալ, բայց պետք է ցույց տալ, որ մենք հասկանում ենք, մենք իդիոտ չենք։ Մենք հասկանում ենք եւ Հայաստանում մենակ Նիկոլներ ու 17-եր չեն։ Հայաստանում դեռևս կան հայրենասերներ եւ ոչ խփնված ոչ միթիզականներ։ Այսինքն կան ռեալ հասկացող մարդիկ Հայաստան, որ պատրաստ են ռեալության հետ հաշվի նստել, բայց նաև պատրաստ չեն արժանապատվություն, ազգային արժանապատվությունը զոհաբերել։ Հիմա տեսեք, դուք փաստորեն ինչ որ արժանապատիվ հարաբերությունների հակեցվածքի հարց եք բարձրացնում, բայց ինչպես կարելի է դեմ գնալ Ռուսաստանի շահերին, հիմա ձեզ կհակադարձեն, ձեզ դիտողները, չէ որ պարոն Հայրապետյան, մեր ընտրությունը կամ թուրքերի հետ պետք է լինենք, կամ ռուսների։ Թուրքերը մուսուլման են 15 թիվ է եղել, նրանք ցեղասպան ձեռագիր ունեն, ինչը իրական է, եւ չենք կարող թուրքերի հետ, դաշնակցային հարաբերություններ ունենալ, ով մնաց Ռուսաստանը այս տարածաշրջանում Միացյալ Նահանգները գալու է մեզ փրկելու ինչ որ այ երբ հարցադրումը քանի դեռ կմնա այդպեսին մենք փրկիչներ ման կգանք մեզ սրանից ավելի լավ վիճակ արժանի չի լինելու այս հարցադրումը դուք ասացիք Ռուսաստան թե Թուրքիա իդեպ գիտեք այդ նույն վերնագրով Հայաստանի Հանրապետության առաջին հանրապետության երևի եզակի նորմալ մարդը վարչապետներից Հովանես Քաջազունին այդ վերնագրով փոքրիկ մի գործ ունի Ռուսաստան թե Թուրքիա։ Հարցադրումն ինքն է սխալ։ Իսկ առաջին հանրապետության կերտիչը թիվ 1 կերտիչը Արամ Մանուկյանը։ Այստեղ Երևանում Խալիլ Փաշայի հետ, այն Փաշայի Խալիլ Փաշայի, որը հայեր էր կոտորում, որը Արամի գլխի համար հսկայական գումարներ էր ժամանակին առաջարկում, հա, ինքը համբուրվեց այստեղ, որովհետև էլի եմ կրկնում, մեր ելակետը հետևյալը պիտի լինի։ Դաշնակիցները մշտապես կարող են փոխվել։ Մենք մնայուն ու փոփոխական արժեքների տարբերություն պիտի ամեն մեկն իրենց դարակում դնենք, տարբերությունը պիտի հասկանանք թե ոչ։ Ով ասաց, որ Արամ Մանուկյանը կարող էր Խալիլ Փաշայի հետ համբուրվել, իսկ այսօր Նիկոլ Փաշինյանը կամ Վազգեն Մանուկյանը, եթե Հայաստանի շահը պահանջի, Էրդողանի հետ չպիտի համբուրվի։ Գերագույնը ո՞րն է մեզ համար։ Ինչ է թե թուրք է ու վերջ, ինչ է թե ռուս է ու վերջ, ոչ, ինչն է պահանջում մեր ազգային շահը։ Ազգային շահը ամեն ինչից վեր։ Մենք պարզապես պիտի սահմանենք նաև այդ շահեր ասվածը, որոնք ենք մենք շահ համարում։ Շահ համարում ենք այդ ոչ միթիզականների նման քառակուսի կիլոմետրերը, թե մեր հոգու խորքը, թե մեր տեսլականը, մեր ապագան ենք համարում։ Աշխարհն ախր թվայնացել է մինչև վերջ։ Հիմա այդ թվային երրորդ արդյունաբերական հեղափոխությունն էլ ավարտվել է, այս քաոսի մեջ մենք 4-րդին ենք անցել, երրորդը դեռ չմարսած, բայց մենք մնացել ենք քարանձավային 19-րդ դարի վերջի քաղաքական մտքի դաշտում, հասկանում եք, մեծ քաղաքական միտքն է պետք վերադարձնել Հայաստան։ Ես գրագողություն արեցի, սա Լևոն Զուրաբյանի արտահայտությունն էր։ Քաղաքական միտքն է պետք վերադարձնել Հայաստան։ Եթե կարելի է իրար հայհոյել, ինչու մտածել, պարոն Հայրապետյան։ Այո, հիմա եւ սոցիալական ցանցերը, եւ նայում ես նորմալ մարդիկ են, կարծեք թե լուրջ կրթություն ժամանակին թվում էր թե դաստիարակություն ունեցող մարդիկ են եւ զբաղված են բացառապես հայախոսությամբ։ Քաղաքական գործիչները, այո, քաղաքական գործիչները եւս։ Եվ մյուս կողմից էլ նույն զորբաներն են, ասում են օրենք կհանեք, որ հանկարծ դավաճան չասեք։ Գիտեք, միլիոն այնպիսի ձևեր կարող եմ ասել, որ դավաճանից ավելի վատթար ազդեցություն ունենա։ Եկեք զրույցը սահմանափակենք հետեւյալ հարցով։ Այս պատերազմը ինչ վերաիմաստավորումների պետք է բերի հայաստանյան հասարակության, այսինքն դուք ասացիք, որ 19-րդ դարի քաղաքական մտածողությամբ ենք առաջնորդվում,
Առաջնահերթություններ, արժեքներ, պետության շատ են ասում ազգային արժեքներ, հա, ինչ է դա ընդհանրապես։ Ինչպիսի փոփոխությունների պետք է ենթարկվի Հայաստանի հասարակական միտքը, մտածողությունը, ի վերջո քաղաքական գործիչներն են նաև, չէ, օրակարգ թելադրում, քաղաքացիներին լուծումներ, ճանապարհներ առաջադրում։ Եթե հույսներս կտրենք մեծ մասամբ կուսակցություններից մի քանի այսպես անհատներ կամ կուսակցություններ դրա մասին խոսեն, ապա ինչ է մնում անելու հանրությանը։ Դուք ամենակարևոր տեղի վրա մատադրեցիք, ափսոս այդ խոսույթը չկա այսօր հանրության մեջ։ Ինչ դասեր պիտի քաղենք։ Մենք տեսեք նույնիսկ արժեքների մասին չասեմ, դա բարձրագույնն է եւ ազգային արժեքներ են ասում, ես մի քիչ դա դժվար եմ անցալում, որովհետեւ արժեքները անկերասիրությունը ազգային արժեք է, թե չէ։ Անկածին, երբ որ խփել ես բերնին, ընկել է, քացով խփելը որևէ հայ, եթե գենետիկ մուտացիայի ենթարկված չէ, չեմ կարծում, որ անկածին կարող է խփել։ Կսպասի, որ նա ոտքի կանգնի, նոր խփի։ Նայեք մեր էպոսից, մեր առասպելաբանությունից, մեր նորմալ գրականությունից սկսած։ Սա է գուցե ազգային արժեքը, բայց շատ ավելի կենցաղային բաներ կան։ Մենք տեսանք, որ թռչող անօթաչուներ էին, անօթաչու թռչող սարքեր էին։ Հաջորդ պատերազմը նույնիսկ ավելի վատն է լինելու, կենսաբանական պատերազմ է լինելու։ Մենք այսօրվանից պատրաստ ենք գնալ։ Հիմա կեղծ օրակարգ են դրել, ինչ էր հզոր գիտություն, հզոր հայրենիք, թե այդպես ինչ որ մի բան են ասում։ Գիտությունը ազգային կարող է լինել, գիտնականը կարող է ազգային պատկանելություն ունենալ։ Այսօրվա գլոբալ աշխարհում մենք ուզում ենք առաջին, չգիտեմ, այդ շուրուպից սկսած մինչև վերջ թռչող անօթաչուներ սարքել։ Այդ դեպքում կնշանակի մենք պետք է աշխարհի հետ համաչափ ներդաշնակ կարողանանք բացվենք։ Հիշում եք Արթուր Մեշյանը հրաշալի մի երգ ուներ 90-ականների, երբ ինքը արևմուտքում էր, հա, գրեց «Կողսից գցիր բեռ նշողության եւ դարձիր մարդկության մասնիկը անհոգ, գոնե մեկ վայրկյան»։ Եթե մենք դա իմանանք, կզգանք, որ այսօրվա քաղաքապետը երբևէ այլևս իրավունք չպիտի ունենա որևէ շինարարության ոչ միայն մեր քաղաքի Երևանի, այլ նաև Հայաստանի ցանկացած բնակավայրում, որը, չգիտեմ, հրթիռների ընկնելու համար ապաստարաններ չի ունենա, նկուղը պարտադիր պիտի լինի։ Կկարողանանք ունենալ այսպիսի բաներ, կկարողանանք ունենալ կոവിഡ്ից հետո հետևություններ անել, թե կենսաբանական ինչ պաշտպանություն պիտի ունենանք։ Երևանը ինչպես պիտի բեռնաթափենք, որպեսզի հոգեկան հիվանդներ չդառնան ամիսներով փակված բնակարաններում, վաղը նույնիսկ բնակարանները չեն պաշտպանելու, այլ հատուկ ապաստարաններ են պետք լինելու։ Սրանք պիտի որ մեզ հուշած լինենք, սրանք կենցաղային մակարդակում ասեցի, բայց դրանք խորքը չեն։ Այս խորքային ձեր ասած արժեքայինն է։ Եթե այնտեղ ամեն ինչ անկյունակարերը ճիշտ դրվեցին, Իզայի աշտարակ չենք ունենա մենք։ Շնորհակալություն ազրույցի համար։ Ձեր շնորհակալություն։ Factor TV-ում հյուրընկալել էինք Միքայել Հայրապետյանին, Հայաստանի պահպանողական կուսակցության ղեկավարին։